Ողջույն բոլորին X Factor հեռուստաշոուի օրագիրն է Շանթի եթերում, X Factor-ը ընթանում է առաջ, սակայն նախավերջին կանգարում իջավ Լենա Ղազարյան, այսօր ձեզ ենք առաջարկում դիտել Լենայի անցած ուղին, գնացինք։ Լենա Ղազարյանը ծնվել է Էջմիածին քաղաքում, վաղ հասակից տարվել է երգով, «Այիմ գնդակ, ջան գնդակ»։ Սա առաջին երգն է, որ 3 տարեկանում հնչել է Լենայի շուրթերից։ 2006-ին ընդունվում է երգի պետական թատրոն, մասնակցել է տարբեր համերգների։ Սովորում է Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական ուսումնարանում, վոկալ էստրադայի բաժնի երկրորդ կուրսում։ Դառնալ գրագետ և սիրված երգչուհի, սա Լենա Ղազարյանի նպատակն է։ Ինձ թվում է, ամեն ինչ լավ կլինի։ Ես մի անգամ ասեմ այո։ Այո, դերին ասեմ այո։ Այո։ Let's not fight, I'm tired, give me just sleep. Tonight, turn away, it's just there's nothing left here. Հովես է ստորջ զողջքը է։ Կարիվ է գիտես, որ մի անսիրովքով է չէ։ Մի անսիրովքով։ Իմ համար միանշանակ ես երեխան կա, չի գիտեմ ով որ։ Ինքը բոլորի համար կա։ Ժյուրի փուլ անցնում է Լենա Ղազարյան։ Չգիտեմ, կանցնեմ, չեմ անցնի, մենակ մտքումս այդ է։ Բավականին երկար եմ մտածել, թե արդյոք կարող եմ ես քո հետ շարունակել աշխատել, թե ոչ։ Դու ունես լավ շնորք, և դու չես անցնվելու անգամ, եթե ես հիմա ասեմ ոչ։ Չեմ անցել, թե։ Խնդրա, դու անցնում ես աջորդ փուլ։ Շնորհավորում եմ քեզ։ Անցած առաջին մեր մասնակիցը, կհանդիպենք ֆինալում։ Let the sky fall when it crumbles.
Միանշանակ, բրավո, միանշանակ, ես պրոստը ես պրոստը զարմանում եմ, ոնց կարող եմ մարդ ընդամենը 16 տարեկանում լինել այդքան հասուն։ Դու չերկեցիր, դու ապրեցիր, դու կատարեցիր երկը, հասկանում ես։ Լենայի ու Անդրեի համագործակցությունը ես համարում եմ իդեալական համագործակցություն։ Այս տիպի գեղեցիկ ձայնի, որ Լենան ունի, ու այս տիպի մտքերի, որ Անդրեն ունի, դրա համար ես մի քանի անգամ եմ փշակավը։ Ես ձեզ ասում բրավո երկուսին։ Այս երգը առաջին անգամ կենթանի լսելուց հենց այսօր ես հուզվել եմ։ Ես հուզվել եմ, երբ որ նայել եմ տեսահոլովակը Քրիստինայի, եւ այսօր առաջին անգամ լինելով այս նախագծում շատ անգամ, երբեք չեմ հուզվել այս երգից, այսօր առաջին անգամ եմ հուզվել։ Ես շատ հաճախ խոսել եմ քո էմոցիոնալ այն չհասնելիքի մասին, որ ինձ չի հասել կոնկրետ, բայց այսօր ես չեմ կարող խոսել դրա մասին, որովհետև բոլոր քո ապրումները ինձ հասան։ Լենա, շնորհավորում եմ, շնորհակալություն։ Լենան մինչև այսօր իր առաջ դրված բոլոր խնդիրները ինձ թվում է փայլուն կատարել է։ Մինչև այս ինչ արել ես փայլուն էր ապրես։ Լենա ջան, դու այնքան շատ ուժեղ ես, իրոք եմ ասում, այն ինչը որ դու անում ես, երբ այնա ինչի համար դու ծնված ես, այդքան ամեն ինչ բնական է կմոստացում, ու ես դեռ մտածում եմ, եթե X Factor-ի հորինողները մի քիչ սյուրվեին ու տենց խումբ ստեղծվեր, որ լիներ տղաներ եւ մի հատ աղջիկ, ես քեզ կվերցնեի իմ խումբ։ Տեխնիկապես շատ իսկապես բարթագույն բաներ արեցիր եւ շատ գեղեցիկ, ինչպես միշտ դու կարող ես տեխնիկապես փայլել։ Ապրեք, շնորհավորում եմ։ Իմ սերդ քեզ, թե վեր թող տա։
փայլուն ելույթ էր։ Շատ գեղեցիկ էր, իրոք, շատ լավն էր ապս։ Ես սուպեր կատարում էր բառից բունի մաստով ու ինձ թվում է, որ դու շատ արժանի մրցակից ես բոլորի համար, ապրես, բրավո։ Անգամ դու դուրս ես գալիս ոնց որ քո մենամերգին ոնց պատրաստված կլես, այդ տենց պատրաստ դուրս ես գալիս, շատ գեղեցիկ երգում ես, ես սկզբից ուշադիր չէի, եթե ուշադիր լինեի ինձ թվում է կնկատեի, որ վրա ծաղիկները ավելացան ես ընթացքում, աճեցին մի քանի ատելնես երգեցի։ Շնորհակալություն։ Ապրես, Լենա, շատ լավ էր։ Ես քեզ ուզում եմ համբուրեմ։ Այո, այստեղ ես խոսքեր չունեմ ասել։ Կամ փորձում եմ գտնել ինչ-որ բան ասել, պարզապես երկու հզոր ձայներով երգիչներ էին մեր առջև կանգնած, և ես գտնում եմ, որ դուետը ստացվեց, որովհետև ոչ մեկդ ոչ մեկին չզիջեց։ Այսօր նախագիծը լքում է Լենա Ղազարյանը։ Պաշտոնը միշտ չափազանց բացրեմ գնատեին այս։ Ինչ ես լացում, մենք աշխատելու ենք, ամեն ինչ լավ է լինելու, մի մտացի, ոչ մի բան մի մտացի։ Այս նախագծերում անգամ մասնակցած լիքը մասնակիցներ կան, որոնք որ գնում են ու կորում են, անուններն էլ իրանց չի հիշվում, իսկ ու անունը լինելու է։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, իսկ հաջորդ օրագրի ժամանակ մենք ձեզ կներկացնենք, թե ինչպես են բոլոր մասնակիցները պատրաստվում վերջին որոշիչ գալահամերգին, որը տեղի է ունենալու մարզահամերգային համալիրում։ Հաջորդություն։